Երբ որ 10%-ը դասնում է 20% շահութակի հաշվին, հա, կամ իրենց գործնեությունը, դրանով շահութակն ենք ավելի պակաս են վճարելու։ Ես կարծում եմ ընդհանրապես պետք է բուհերը շահութակ չվճարեն, այդ գումարը, որը որ շահույթ են հետապնդելու, դա պետք է գնա տեխնիկական վերազինման, կամ լավ դասախոսների վճարեն, որպեսզի այդ ուսանողներին կարդան։ Ես զարմացած եմ, որ շահույթ են հետապնդում բուհերում։ Անընդունելի է։ Ինչ շահույթ, այդ շահույթը պետք է ներդրվի ուսանողների գիտելիքների բարձրացմանը։ Ուզեմ, որ այդ հարցով դուք հանգամանալից ներկայացնեք, հետո ոչ մի վիճակագրություն չի ներկայացվում, պարոն Պապոյան, որ հասկանանք ինչ կարգի առաջադիմություն ունեցող ուսանողների մասին է, դրանք այդ ուսանողները որոնք են, որ մասնագիտություններն են, դրանք մեզ վաղը ինչ հավելյալ արժեք են ստեղծելու, մեր որ արդյունաբերական կամ այլ ճյուղերն են զարգանալու, ոչինչի մասին տենց չհասկացանք, ոչ մի վիճակագրություն չկար, շնորհակալություն այսքանը։ Նախ շատ կարևոր հարց եք բարձրացնում, պարոն Սուքյասյան, որը վերաբերում է բուհերի շահութահարկին, այստեղ մենք իհարկե կքննարկենք հարկային մեր ՊԵԿ-ի հետ ինչպես դա կարելի անել, բայց շատ տարիներ այդ շահութահարկը միշտ տրվել է, որը ես էլ որպես դասախոս կարծում եմ, որ այդքան էլ ճիշտ չի, բայց ունենք այն ինչ ունենք, պետքա հիմնադրամների հետ կապված, որ բուհերը կամ որոնք որ հիմնադրամ է կամ ովքեր այն բուհերը, որոնք պոհակեն, մենք ընդհանուր մոտեցում դի ցուցաբերենք եւ տեսնենք, դա ընդունելի է մեր գործընկերների հետ քննարկենք թե ոչ, եւ մյուս հարցը թե ինչ վիճակագրություն կա, ինչ ուսանողներ եւ տեսեք, նախ ասեմ, որ կառավարությունը ընդունել է որոշում, որով որ զեղ չտրվում էր ըստ տարբեր կատեգորիաների առաջադիմության հիման վրա, այսինքն այնպես չի որ ուղակի պետք է մտնել բուհ, ունենալ կարգավիճակ ուսանողի եւ ստանալ զեղչ, ոչ, առնվազն պետք է լինի մոգը 60%, որպեսի ուսանողները, այսինքն մենք խթանում ենք, որ սովորեք, դրա համար պետությունը տալիս գումար, ոչ թե ուղակի միայն կարգավիճակի համար, ունես այդ կարգավիճակը, բայց պետք է նաեւ սովորես, այսինքն մենք ունենք վիճակագրությունը, այսպես ասեմ, մենք հնարավորությունը տալիս ենք, բայց չենք իմանում այդ ուսանողը կգա կսովորի թե ոչ, որտեվ կարող է չգա եւ չսովորի, պարտադրաբար չի, հա, գալ համալսարան եւ սովորելը, եւ ողջունելի էլ չի, որ զորով գան եւ սովորեն բուհում, մենք ասում ենք հնարավորությունը տալիս ենք, հիմա կորոշի այդ ուսանողը գա սովորել եւ օգտվել իր արտոնությունի ձեղ-ձեղջի, շատ լավ, եթե չի գալու այդ դեպքում մենք չենք կարող ստիպել, այսքանը։ Արձագանք։ Նայեք, նախ առաջինը այդ առաջադիմության հետ կապված դրա ճշտության աստիճանն էլ պետք է հասկանանք, եւ մի երկրորդ հարցը կար, որ ուզենայի անպայման հնչեցնել, երրորդ կուրսը արդեն մասնագիտական է, օրինակ 80-ական թվականներին կրթության նախարարությունը պայմանագիր ուներ միկրոէլեկտրոնային գործարանների հետ, որպեսզի ուսանողները գնան, որտեղ արդեն մաթեմատիկա, ֆիզիկա, այդ ամեն ինչը սովորեն, մնում արդեն նրանք տեսնեն դա առարկայական ինչ է։ Հիմա Հայաստանում որ մասնագիտություններ են, որ երրորդ կուրսից, որտեղ այսօր շատ կադրերի կարիք կա եւ նոր կադրերի կարիք կա, այդ որ մասնագիտություններ են, որ դրանց կարիքը կա եւ նրանք պետք է գնան, եւ դա պետք է լինի հարգելի կամ չհարգելի, կամ ինչքանը պետք է լինի հարգելի, ինչքանը ոչ, շնորհակալություն։ Այո, մենք երրորդ կուրսից, նու նայած մասնագիտական կրթական ծրագիր, իմը երկրորդ կուրսի երկրորդ կիսամյակից են սկսում ավելի շատ մասնագիտական առարկաներ անցնել, ասեմ, որ կան պրակտիկաներ, արտադրական կոչվում է պրակտիկաներ, որոնցով ենթադրենք կենսաքիմիկոսները, կենսատեխնոլոգները գնում են տարբեր գործարաններ եւ անցնում են իրենց պրակտիկան, իհարկե չի տևում դա 6 ամիս, բայց կա օրինակ ագրարային համալսարանում դուալ կրթության գաղափարն է ներմուծված, որ աշխատանքային կիսամյակ է լինում վերջին կիսամյակը, եւ իրենք գնում են կոնկրետ իրենց մասնագիտացումներով արտադրական ձեռնարկություններում անցկացնում են իրենց պրակտիկան, եւ իհարկե դա խթանում է հենց ձեր ասած, որ կարողանան ձեռքով այսպես պրակտիկ հմտություններ սովորելը, եւ բոլոր կրթական ծրագրերը իհարկե այդպիսին չեն, հիմնականում բնական եւ ճշգրիտ գիտությունների ծրագրերն են այդպիսին, բայց նաեւ կա աշխատանքի ահու աշխատանքի վրա հիմնված ուսուցում, որոնցով արդեն կա ծրագիր, ֆրանսիական համալսարանն է համակարգողը եւ բանկային գործին է վերաբերում այդ ծրագիրը, որ հենց այսինքն միայն բնական եւ ճշգրիտ գիտություններով չի, որ պետք է առաջնորդենք, այլ նաեւ բանկային գործով, եւ մենք այսպես
հանդիպում եղել է մի քանի ամիս առաջ, եւ մենք այդ ուղությամբ էլ ունենք ծրագիր, արդեն ծրագիր է մշակվում, գիտեք, ֆրանսիական համասնը Թուլուզ 3-ի հետ համագործակցել, որ դա էլ մենք կարողանանք այդ ուղություններով էլ գնալ առաջ։